Չան, կացման հերթական փուլն է։ Երեկվա իրադարձությունները ցույց տվեցին, որ մեր երկրում վերջի ժամանակահատվածում շատ բան է փոխվել, եւ այդ դրա հետ միաժամանակ փոխվել է նաեւ մեր ոստիկանությունը, որը գիտի թե իրեն ինչպես պիտի պահի հավաքների ժամանակ, գիտի ինչ է խաղախավակ, գիտի թե ինչ է աջակցել եւ գիտի շատ հստակ, թե ինչ է նշանակում ձեռնարկված միջոցների համաչափություն։ Ցույց տվեց, որ շատ բան է փոխվել, երբ որ ոստիկանապետը, միգուցե այսպես մտքի խորքում, հա, ունենալով այն դարավատ իրադարձությունները, որ մենք ունեցել էինք, ոչ թե կաբինետում էր, ոչ թե տարբեր պաշտոնատար անձինք էին տեղում որոշումներ կայացնում, այլ ինքը հենց այնտեղ էր եւ ինքն էր որոշումներ կայացնում։ Եվ այն, որ երեք մենք չունեցանք այն ինչ որ որոշ մարդիկ կամ սպասում էին, կամ ցանկանում էին, կամ ուզում էին, չգիտեմ, հրահրում էին, դա նաեւ դրա արդյունքն էր։ Այսինքն կարգնակցադրիչներ կային, հա՞։ Ես ասում եմ այն, ինչ որ ասում են հավաքի կազմակերպիչները։ Բայց իսկ պարոն Մարտիրոսյանի դեպքը։ Պարոն Մարտիրոսյանի հետ կապված միջադեպը։ Ցավում եմ, որ քաղաքական գործի հետ, հմուտ քաղաքական գործի հետ նման բան է կատարվում, բայց այն ինչ որ պարոն Մարտիրոսյանն էր պահում, այն ինչ որ տեսել եմ եւ հետեւել եմ, դա վայել չէ քաղաքական գործի։ Ես չեմ կարող շատ բան դրա մասին ասել։ Իսկ ինչ եք տեսել մանրամասն։ Ես տեսել եմ, որ պարոն Մարտիրոսյանը փողոցի կենտրոնով վազում է եւ ինչ որ բաներ է ասում իր հետ, եթե չեմ սխալվում։ Այն արնաթաթախ արդեն դա այդ դեպքում։ Ոչ, դա առաջիկ է։ Այս հստակ է, որ մոտը մոտը խփում ոստիկանները, ապա կարելի է ձերբակալված, բայց եւ մորը, հա, եթե դուք եք խոսալու, իրա լավ չէ, մենք ուզում ենք իմանալ, ուղղակի ձեր տեսակետը։ Եթե ուզում եք իմանալ, ես կարող եմ ասել հետեւյալը, որ այն ժամանակահատվածում, երբ որ Արմեն Մարտիրոսյանը գտնվել է Արաբգիրի ոստիկանության բաժանմունքում, իր պաշտպանը հայտարարություն է տվել հանցագործության մասին, բայց միաժամանակ պիտի ձեզ ասեմ, որ ոստիկանության երկու աշխատակից եւս զեկուցագիր են գրել, որի մեջ կա ըստ իրենց կա հանցագործության էլեմենտ։ Ես այս փուլում, եթե կարծում եք, որ պիտի գնահատականներ տամ, ես չեմ շեղվում իմ որդի գրած սկզբունքներից, որ բոլոր են տեղերում, որտեղ կա նախաքնության գաղտնիություն, եւ բոլոր են տեղերում, որտեղ արդարադատության նախարարի ասածը փոքրինչ կարող ազդեցություն ունենալ, ես ձեռնպայմ եմ։ Ես կարող եմ ուղղակի ձեզ վստահեցնել, որ հաշվի առնելով հարցի կարևորությունը, ոստիկանությունը օպերատիվ տեղեկատվություն կտա, ինչպես դա կատարում է, այն բոլոր քայլերի վերաբերյալ, ինչը որ կատարվում է այդ գործի շրջանակներում։ Ամեն ձեր չի զարմացրել դուք համարում ոստիկանության գործողությունը։ Այո, ես համարում եմ իրավաչափ եւ ձեռնարկված բոլոր գործողությունները համաչափ էին այն վտանգներին, որոնք սպառվում էին։ Կար հստակ, կար, ես դրան չանդրադարձել։ Ես ասացի, այդ դրա հետ կապված հստակ ցույց կտա։ Մնացած բոլորում Բաղրամյան փողոց թույլ չտալը։ Հստակ կարող է կարդալ հավաքների ազատության մասին օրենքը, որտեղ հստակ գրված է, որ կարող է արգելվել այն վայրերում հավաքների անցկացումը, որը քաթարի այդ վայրերն են՝ նախագահի նստավայրը, ազգային ժողովը, քրեակատարողական հիմնարկները։ Այս պարագայում գտել է ոստիկանությունը, որ այդ հավաքը քաթարել։ Եթե դուք աշխարհի որևէ երկրում տեսնեք, որ ոստիկանի պահանջը ինչ որ մեկը չի քաթարում, եւ դրանից հետո ինչ է կատարում այդ անձի հետ, դուք նման հարցեր ստերության չի։ Շատ հստակ ու պարզ պիտի լինի։ Պիտի հասկանանք, որ իրավական պետությունը նաեւ իր մեջ ներառում է ոստիկանի պահանջների կատարումը։ Իսկ ոստիկանը այս ամբողջ ոստիկանությունը այս ամբողջ ժամանակահատվածում, ինչու դուք ինչու մեկ անգամ չտեսաք, որ ոստիկանությունը ինչ որ մի քայլ կատարի։ Ամբողջ արդեն 50 օր է մեզ մոտ պարբերական հավաքներ են կատարած։ Դրան նախորդող ժամանակ կատարած։ Եվ ընդհանրապես 2011 թվականից, հա, նոր օրենքի ընդունումից, ընդհանրապես մեր լեքսիկոնից չարտոնված հանրահավաք, արգելված հավաք, այս տերմինները դուրս են եկել։ Եվ ոստիկանությունը շատ հստակ ու ճշգրիտ է իր ամբողջ ընթացքում պահել, բայց ոստիկանությունը ունի իր խնդիրները, դա առաջին հերթին հասարակական կարգի պահպանությունն է, որը
ոստիկանություն իրականացրել։ Իսկ ասեք ճշգրիտ է, լրագրողների նկատմամբ էլ ֆիզիկական ուժ կիրառելը բանը։ Յուրաքանչյուր դեպքում, եթե լրագրողը գտնում է, որ ոստիկանը խախտել է համաչափության սկզբունքը, գույցում երկու կարգի ողոքարկում, այսինքն այլ բան, այս պահին ինչ եք ուզում, ուզում եք ես ինձ դնեմ ոստիկանության ղեկավարի տեղը եւ արդեն իսկ որոշում կայացնեմ կամ դատարանի տեղը, ես դա չեմ անի։ Բայց ոստի եկեք հստակ մենք հասկանանք ինչ քայլեր ինչով են քաղում, այսինքն որնա մեր քայլերի հաջորդականությունը, որնա իրավական պետություն են, հստակ ընդհանրակարգերը նախատեսված, ավտոմատական հավաքների ազատակարգերը ոչ մի արդյունք չեն տալիս, թե ինչա բացի ժամանակի կորստից, ինչի որ ինչ եք դուք ինչ արդյունքներ եք ուզում, որ պատրաստվեն էական արդյունքներ, ովքեր որ ուժ են գիրառում լրատվողների նկատմամբ ոստիկանության ընդհանրապես լրահոսը միայն եթե վերցնեք եւ տեսնեք թե վերջին 1-2 տարվա ընթացքում, քանի ոստիկան է քրեական պատասխանատվության ենթարկվել, քանի ոստիկան է կարգապահական պատասխանատվության ենթարկվել, դա համադրեք դրա նախորդ ժամանակահատվածից, դա համադրեք մեր կարգի պետություններում ձեռնարկված միջոցների հետ, կտեսնեք ինչ է կատարվում, ինչ է արվում։